Շնորհակալություն։ Պարոն Քոչարյան, այնպես է ստացվել, որ դուք հիմա համարվում եք նոր քաղաքական գործիչ, ես նախկին, բայց որպես ավակ մարդ, որպես ավելի շատ փորձ ունեցող մարդ, կբացատրեք ինձ, կօգնեք հասկանալ, ինչպես է ստացվում, որ ինքնիշխանություն բառը ամենաշատ օգտագործած քաղաքական թիմը, այս բառը ամենաշատը կիրառած մարդիկ, մարդկանց իշխանության օրոք, Հայաստանը ամենաշատն է ու երևի ամեն օր զիջում է իր ինքնիշխանությունից, ինչպես է այս պարադոքսը ստացվում, խնդրում եմ սա, եւ երկրորդը, ընդդիմությունը առաջին իսկ օրվանից բարձրաձայնել էր 44-օրյա պատերազմի քնիչ հանձնաժողով ստեղծելու մասին իր մտադրությունը, հիմա ձեր խմբակցությունն էլ հայտարարել է, որ ստեղծվում է, դուք էլ հաստատեցիք, երևի նաեւ ձեր կրկին առաջ դրումը նաև մեծապես դրանով է պայմանավորված։ Հիմա հարցը, չեք կարծում, որ քննիչ հանձնաժողովը, քանի որ պիտի քննարկեն բոլոր հարցերը, որոնք եղել են հենց ձեր թիմի իշխանության ժամանակ, մի տեսակ էս իրավիճակը աբսուրդ չի առաջացնում, ու ասենք ոնց կպատկերացնեիք, եթե Օսմանյան կայսրությունում տեղի ունեցած դատավարությունը, որը վերաբերում էր առաջին աշխարհամարտին Օսմանյան կայսրության ղեկավարներին, ղեկավարեր ասենք Թայլյաթի մոտիկ շրջապատը, կամ Նյումբերգյան դատավարությունը Հիտլերի տենց մոտիկ շրջապատը քններ ու բան աներ, փորձեր հասկանալ, որոնք են պատերազմական հանցագործություններ։ Իգին Վարդանյան, ճիշտ ասած, ձեր վերջին դատողությունները անհասկանալի են. Օսմանյան կայսրություն, Հիտլերյան Գերմանիա, քննիչ հանձնաժողով, քննիչ հանձնաժողովը մենք միասին ենք ձևավորելու, որ ձևաչափով կգնանք, դա էլ ենք միասին որոշելու, կանոնակարգ օրենքը, լսեք, հետո կարզեցինք, կանոնակարգ օրենքը տալիս է որոշակի ձևաչափ, բայց այդ ձևաչափի մեջ նույնիսկ ընդդիմության մասնակցությունը լինելու է ծառակշիռ, ավելին, Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը խոսեց նաև հնարավորություն արտախորհրդանական ուժերի մասնակցության, եւ ոչ միայն արտախորհրդանական, բայց դա չի նշանակում, որ աշխատանքային պրոցեսը պետք է վերածվի քաղաքական, ուրեմն թատերաբեմի, դրանով մենք առաջ ենք գնա, նախ պետք է հասկանանք պարտության բուն պատճառները, եւ վերջին հաշվով մենք մի սխալ ենք միշտ թույլ տալի, ոնց որ թե Ադրբեջանը հարձակվել Հայաստանի տարածքների եւ Հայաստանի զինված ուժերությամբ, եւ այս անգամ արձանագրել է հաջողություն. Նախորդ անգամ մենք էինք արձանագրել հաջողություն եւ մսխեցինք մեր հաղթանակի այդ բովանդակությունը. Այլ կարծում եմ, որ ճոճանակը շարժվելու է այլ ուղությամբ, եթե մենք դասեր քաղենք թե հաղթանակից, թե պարտությունից։ Առաջին հարցը մնաց ինքնիշխանության մասին, բայց հիմա մյուս ամենակարևորը, Հայաստան ինքնիշխան պետություն է, հիմա դուք չկասկածեք երբեք, ամեն օր զիջում ենք այդ ինքնիշխանությունից, դուք հիմա կարենակ արձագանք եք, բայց մյուս հարցն էլ, դուք էստեղ անդադ մարտի 1-ից եք խոսում, լավ եք անում, առաջ անգամ եմ խոսել, լավ եք անում, խոսում եք, կարևոր բան է դրա բացահայտումը, մի այսպիսի հարց, փետրվարին, երբ ասում էիք, երբ մարդիկ մտածում են, որ շենքեր պետք է գրավեն, պետք է նաև մտածեն, որ իրենց վրա կարող են կրակել, ես սրա բարոյական կողմին չեմ անադառնա, անգամ չեմ հարցնի, արդյոք մարդիկ իրավունք ունեն բոլոր միջոցներով պայքարել կործանարար փաստաթուղթ ստեղծած այս ստորագրած իշխանության դեմ, ես մենակ կհարցնեմ, ինչ եք կարծում, 2018-ին ռադիոտուն երբ ներխուժեցիք, ձեր վրա պիտի կրակեին, շնորհակալություն։ Ոչ, 2018-ին ռադիոտուն գնացողները, դրանք հայտնի քաղաքական ուժեր, իսկ այն պետական շենքի իր վերա գնացողները, որը ըստ էության պետք է ավարտվեր Արադ Միրզոյանի և Նիկոլ Փաշինյանի սպանությամբ, ենթադրաբար, որտեղ Արադ Միրզոյանի կադրերի ֆոնայումս տեսնում ես, որ այդ ուժերը անհասկանալի է, որտեղ զորացին և ինչ նպատակով հետապնդեցին և գնում էին Արադ Միրզոյանի դեմ մահափորձ անելուն, դե բոլորդ տեսել եք այդ, և վերջին հաշվով ուր կորան այդ ուժերը, հիմա այստեղ ասում են ինչ-որ քաղաքական հոսանքների հետ առնություն են, խոսվում էր, որ ինչ-որ մեկ ինքնասպան ա եղել կամ չգիտեմ, իրանք կամուրջի սկսել, դրանք բոլորը քննության նյութեր են, իսկ ինչ վերաբերվում ա, որ պետական պահպանության տակ գնվող տարածքներ չի կարելի ներխուժել, կամ ներխուժողները թող ցուցակ կազմեն, որ հետագայում իմանանք ով ինչ այլանդակությամբ զբաղվել, որպեսզի քրեական հետապնդման ենթարկվի, իհարկե կրակելը միշտ չի, որ ցանկալի ա, բայց եթե անհրաժեշտություն եղավ, պետական պահպանության տակ գտնվող կառույցները պետք է պահպանվեն, նրանք նաև պահպանվում են հակառակ կողմին հեռու պահելու, ուրեմն միջոցներով, կրակելով, այնպես որ վատ մի զգացեք, դրանցով այդ թեմայով այլևս բան չեղավ, հիշու՞մ եք Բաղրամյան փողոցում